Ողջույն, Սփյուռք հաղորդաշարում այսօր կխոսենք քաղաքական և քաղաքացիական ինտեգրման հարցերի շուրջ։ Սփյուռքի ուսումնասիրություններում քաղաքական և քաղաքացիական ինտեգրման հարցերը շատ հաճախ մնում են երկրորդ պլանում և ստորադասվում են տնտեսական, մշակութային, սոցիալական կամ այլ ինտեգրման ձևերին։ Սակայն քաղաքական և քաղաքացիական ինտեգրումը կարևոր է դառնում համայնքային կամ անհատական մակարդակում Սփյուռքի անդամների վարքագծի կողմնորոշումների գործողությունների տեսանկյունից։ Այս առումով պետք է նշել, որ քաղաքական և քաղաքացիական ինտեգրումը կարևոր է դառնում լիարժեքորեն ինտեգրման համար Սփյուռքի ներկայացուցիչին տվյալ հասարակությունում։ Ընդունող երկրները շատ հաճախ ստեղծում են պայմաններ, որոնց արդյունքում կարող է Սփյուռքի ներկայացուցիչը քաղաքական և քաղաքացիական ակտիվություն դրսևորել։ Այսպիսի ինտեգրման համար մեզ համար կարևոր են քաղաքական մասնակցությունը, ներգրավվածությունը, ակտիվությունը քաղաքական հասարակական դաշտում, ինչպես նաև մասնակցությունը քաղաքական գործընթացներին։ Քաղաքական և քաղաքացիական ինտեգրումը հաճախ խարսխվում է 3 օրակարգերի համընկնումների հիման վրա։ Այդպիսի օրակարգերն են համայնքային շահերի օրակարգը, ընդունող երկրի օրակարգը կամ ծագման երկրի կամ ազգային պետության օրակարգերը։ Այս համընկնման կետերում է, որ արդյունավետորեն Սփյուռքի անդամը կարող է արտահայտել իր քաղաքացիական և քաղաքական ակտիվությունը, դրսևորել այն խնդիրների արդյունավետ լուծման տեսանկյունից։ Սփյուռքում քաղաքացիական և քաղաքական ինտեգրման համար այս օրակարգերի համընկնումները կարևոր են, սակայն դրանք միշտ չէ, որ կարող են համընկնել։ Օրինակ, տեսնում ենք, որ հայ-թուրքական հարաբերությունների շուրջ Հայաստանի և Սփյուռքի օրակարգերը կարող են տարբերվել միմյանցից։ Պետք է նշենք, որ Սփյուռքում քաղաքական և քաղաքացիական ակտիվությունը և գործունեությունը հնարավոր է դառնալ լծակ հենց ընդունող երկրի համար, և ընդունող երկիրը հենվելով այդ լծակի վրա կարող է այն ներկայացնել և արդյունավետորեն կիրառել միջազգային հարթակներում։ Մյուս կողմից, այս քաղաքական և քաղաքացիական ինտեգրումը կարևոր է դառնում հենց Սփյուռքի համար իր շահերի ներկայացման տեսանկյունից։ Եվ գոյություն ունի 1/3 կողմը, դա հենց հայրենիքի կամ ազգային պետության օրակարգն է, որի միջոցով Սփյուռքը կապում է ընդունող երկիրը իր ազգային պետությանը։ Մյուս կողմից, քաղաքական և քաղաքացիական ինտեգրման համար կարևոր է դառնում ծագման երկրի ազգային պետության օրակարգը, որը կարող է հենց այս միջոցով կապվել ընդունող երկրներին։ Այս պարագայում էլ ազգային պետությունից, հայրենիքից գնացող ուղերձները և կոչերը կարևոր են դառնում, ինչպես օրինակ Հայաստանի դեպքում, երբ կոչերը և ուղերձները կարող են որոշել Սփյուռքի անդամի քաղաքական և քաղաքացիական ակտիվության դրսևորման ձևերը։ Սփյուռքում համայնքային միջավայրը շատ հաճախ կարող է չապահովել քաղաքացիական դրսևորման լայն հնարավորություններ։ Այդ իսկ պատճառով Սփյուռքի անդամը կարող է դուրս գալ համայնքային միջավայրից և փնտրել իր քաղաքացիական ակտիվության կամ ներգրավվածության դրսևորման ձևերը այլ միջավայրերում, միաժամանակ այդ նույն միջավայրերում դրսևորելով իր հայկականության տարբեր ատրիբուտները։ Պետք է նաև հիշել, որ քաղաքական և քաղաքացիական ինտեգրման մեջ կարևոր են հենց ընդունող երկրի ստեղծած պայմանները։ Օրինակ, որոշ երկրներ կարող են լայն քաղաքական դաշտ ստեղծել համայնքային շահերի, Սփյուռքի շահերի ներկայացման տեսանկյունից, նույնիսկ համահայկական շահերի ներկայացման տեսանկյունից։ Այլ երկրներում կարող են նմանատիպ հնարավորություններ չլինել։ Մենք այսպիսի օրինակ տեսնում ենք Միացյալ Նահանգներում, որտեղ լոբինգի միջոցով հայոց ցեղասպանության ճանաչման համար կարողացել են տարբեր կառույցներ, տարբեր դերակատարներ հասնել նշանակալի արդյունքների։ Այլ երկրներում, սակայն, տեսնում ենք օրինակներ, երբ ոչ ֆորմալ ուղիներով կարող են արտահայտվել համայնքային կամ համազգային շահերը։ Սփյուռքի քաղաքական և քաղաքացիական ինտեգրման համար կարևոր են դառնում նաև բացի համայնքային օրակարգերից համահայկական, համազգային օրակարգերը։ Այսպիսի օրինակներ նույնպես կարող ենք տեսնել հայկական Սփյուռքում, օրինակ Քեսապի հայության պահպանության գործողությունները, որոնք ապահովել էին լայն ներառականություն Սփյուռքի տարբեր համայնքներում և նաև ցանցային միջոցներով էին արտահայտվում։ Այսպիսով ողջ Սփյուռքյան օրակարգը ուղղված էր մեկ ընդհանուր նպատակի։ Սփյուռքում քաղաքական և քաղաքացիական ինտեգրման մասին խոսելիս, իհարկե չպետք է մոռանանք նաև ներքին քաղաքական կյանքի մասին։ Ներքին քաղաքական կյանքը կապված է հենց քաղաքական ներկայացվածության հետ ընդունող երկրներում։ Ընդունող երկրները հաճախ ստեղծում են որոշակի պայմաններ, որոնց միջոցով համայնքները կարողանում են ունենալ իրենց ներկայացուցիչները այդ երկրների վարչական, պետական, քաղաքական համակարգերում։ Այսպիսի օրինակները բազմաթիվ են հայկական Սփյուռքում։ Օրինակ, Լիբանանում նշանակալի դերակատարություն են ունեցել քաղաքական ավանդական կուսակցությունները հայկական։
որոնք ոչ միայն ֆորմալ ձևով են գործել, այլ նաև շատ հաճախ կարողացել են արտահայտել համայնքի շահերը, դաշնագրերի մեջ մտնելով տեղի քաղաքական ուժերի հետ կամ հաճախ միասնաբար պայքարել են որևէ խնդրի շուրջ։ Տարբեր երկրներ ֆորմալ ձևով հնարավորություն են ստեղծում հայերին ներկայացված լինել իրենց քաղաքական համակարգերում։ Մեկ այլ օրինակ է Իրանի Իսլամական Հանրապետությունը, որտեղ քրիստոնյաներին նախատեսված 5 տեղերից 2-ը հայերին է պատկանում։ Այս պարագայում իհարկե մենք տեսնում ենք, որ ըստ էության ողջ երկրի թվականակի եւ մեծ խորհրդարանի թվականակի հարաբերակցությամբ հայերի ներկայացվածությունը այնքան էլ մեծ չէ, սակայն այն կարևոր է հենց համայնքի շահերի տեսանկյունից։ Մյուս դեպքը կարող ենք տեսնել Սիրիայում, երբ պետական համակարգով եւ պետական օրենսդրությամբ որևէ փոքրամասնության ներկայացվածությունը պետական համակարգում պարտադիր չէ, սակայն դեֆակտո մենք տեսնում ենք, որ Սիրիայի իշխանությունները հետաքրքրված են երկրում բնակվող փոքրամասնությունների ներկայությամբ պետական համակարգերում։ Ի տարբերություն մերձավոր արևելքի երկրների, այլ երկրներում, եվրոպական երկրներում մենք տեսնում ենք հակառակ օրինակը, երբ օրինակ հայերի անհատական գործունեության արդյունքում կարողանում են համայնքային շահերը ներկայացվել հաջող պետական համակարգում, սակայն այստեղ ազգությունը այդքան էական նշանակալի դեր չի կատարում։ Այսպիսի օրինակ մենք կարող ենք տեսնել 2017 թվականին Ավստրալիայի Նոր Ուելսի վարչապետ ընտրված Գլեյզիս Բերեջիկլյանի օրինակը կամ 2020 թվականին Ստրասբուրգի քաղաքապետ ընտրված կանաչների կուսակցության ներկայացուցիչ Ժաննա Բարսեղյանի օրինակը։ Այս օրինակները մեզ ցույց են տալիս, որ անհատական հաջողությունները կարող են գրանցվել առանց նույնիսկ ազգային էթնիկ պատկանելության շեշտադրման։ Որոշակի դեպքերում նաև մենք տեսնում ենք, որ հայերի մեծ թվականակը կարող է գումարվել անհատական ջանքերի եւ հաջողություններին հայերի։ Այսպիսի օրինակի Գլենդելի օրինակը, երբ քաղաքային խորհրդում ներառված են հայերը վերջին տարիներին եւ հենց հաճախ իրենց միջից որևէ մեկը ընտրվում է Գլենդելի քաղաքապետ։ Հայկական սփյուռքում մենք քաղաքական ինտեգրման եւ քաղաքացիական ինտեգրման մասին խոսելիս նաեւ կարևորում ենք ավանդական կուսակցությունները, որոնք շարունակվում են գործել մինչև այժմ։ Այդ կուսակցություններն են սոցիալ-դեմոկրատական հնչակյան կուսակցությունը, ռամկավար ազատական կուսակցությունը եւ հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցությունը։ Այս երեք կուսակցությունները տարբեր տարածաշրջաններում ունեն իրենց ազդեցության շրջանակները եւ տարբերվում են իրենց համագիրների թվականակով։ Սակայն պետք է մատնանշել, որ այս քաղաքական կուսակցությունները կարող են դեֆակտո լինել որոշ երկրներում քաղաքական կուսակցություններ, իսկ մյուս երկրներում օրինակ կարող են ունենալ հասարակական կազմակերպության կարգավիճակ եւ իրականացնել բացի քաղաքական օրակարգերից նաեւ այլ օրակարգեր։ Այսպիսի արտահայտումները մենք տեսնում ենք հենց կուսակցություններին կից գործող կառույցների միջոցով, որոնք ուղղված են ազգային պահպանությանը, հայանպաստությանը։ Այդպիսի կառույցներից են մարմնակրթական, մարզական, մշակութային, ազգային կամ այլ կառույցները։ Եվ այստեղ հատկանշական է, որ այս կուսակցությունների օրակարգում ոչ միայն քաղաքական օրակարգերն են, որոնք շատ հաճախ վերաբերում են հենց համայնքին եւ Հայաստանին, այլ հենց հայանպաստության գործոնին են վերաբերում։ Այդ իսկ պատճառով դրանք շատ հաճախ դառնում են ներքին սպառման համար եւ չեն ընդլայնում իրենց ազդեցությունը տեղի հասարակությունների համար։ Այս պարագայում է, որ այս կուսակցությունները մրցակցային չեն դառնում հենց տեղի հասարակությունների քաղաքական ուժերի համատեքստում։ Հայկական ավանդական կուսակցությունները սովորաբար գեներացվում են դասական սփյուռքի կողմից։ Այստեղ պետք է նշենք, որ դասական սփյուռքի հետզհետե մարումը, որը կարող է կապված լինել տարբեր օբյեկտիվ պատճառների հետ, որոնցից մեկը օրինակ կարող է լինել արտագաղթը, այն ուղիղ համեմատական է այս կուսակցությունների ազդեցությանը։ Բացի դա, ի տարբերություն հին սփյուռքի, նոր ձևավորվող սփյուռքյան համայնքներում այս կուսակցությունները կարող են նույնիսկ չունենալ ներկայացվածություն։ Եվ չնայած նրան, որ այստեղ էլ նոր ձևավորվող համայնքներում էլ առկա են ընդհանուր շահեր, հավաքական կարիքներ եւ պահանջներ, այդուհանդերձ դա արտահայտվում է ոչ թե քաղաքական կուսակցությունների կամ կառույցների միջոցով, այլ հաճախ ոչ ֆորմալ ուղիներով, առանցքային դերակատարների կամ տարբեր շահերի խմբերի միջոցով։ Հայկական սփյուռքյան իրականության մեջ քաղաքական եւ քաղաքացիական ինտեգրման համար ներկայումս շատ կարեւոր է հենց այս ուղիների բազմազանությունը եւ բազմազանությունը։ Այս բազմազանության ապահովման գործում կարեւոր կարող է լինել հենց ազգային պետության դերակատարությունը։ Եվ շատ հաճախ Հայաստանից գնացող ուղերձները, կոչերը կամ ընդհանուր օրակարգերը կարող են պայմանավորել սփյուռքում քաղաքական եւ քաղաքացիական ինտեգրումը։ Երկու քաղապարգա ինձ մոտ։ Առաջինը հետևյալն է. Փոխանակ
ֆրանսացնել, ամերիկացնել, ռուսացնել, կամ ինչ գիտնամ, Հայաստանի հասարակությունը, ցավոք սրդի, սփյուռքահայությունը փորձեց Ֆրանսայի մեջ հայացնել հասարակությունը, Ամերիկայի մեջ հայացնել հասարակությունը եւ այլն եւ այլն։ Եվ հոն է սխալը։ Հոն է սխալը։ Որպեսզի իսկական լոբին, իսկական soft power ունենաս, պետք է անպայման զուտ ֆրանսացիներ, կամ ֆրանսահայեր, զուտ ամերիկացիներ, կամ ամերիկահայեր եւ այլն եւ այլն, ռուսահայեր եւ այլն, պետք է ներդրում անեն Հայաստանի շուգայի մեջ, որպեսի ֆրանսացիներ, ամերիկացիներ, ռուսեր եւ այլն շահեր ունեն պաշտպանելու, եթե Հայաստան վտանգի մեջ է։ Մենք տեսանք 2 տարի առաջ պատերազմի ընթացքում, թե ինչքան դժգար է սփյուռքը, չեմ ասում նյութական, բայց ինչքան դժգար է իբրև լծակ, ինչու, որովհետև քաղաքային մոտեցում էր, բայց Հայաստանը քաղաքը չի, սփյուռքը պետությունը չի։ Եվ ես կգարձեմ, որ օրինակ, երբ որ օրանժ ընկերությունը, ֆրանսական մենձ ընկերությունը եկավ հայկական շուգային եւ ներդրումներ արեց հայկական շուգայի մեջ, մենք ուրախություն ենք, բայց դեսանք արդյունքը կոռուպցիայի պատճառով դուրս եկավ։ Ուրեմն ինչպես կուզեք, որ մենք դուրս են ֆրանսացիները կամ ամերիկացիները կամ ռուսերը կան Հայաստան, եւ որ այդպիսի օրինակ ունեցանք քանի մտարի առաջ օրանժի ընկերության հետ։ Հոն է սխալը։ Այս, այսինքն պետք է փոխել սիստեմը, գարկավիճակը սփյուռքի եւ արայինիքի միջև։ Պետք է ամեն ինչ անել, որպեսզի ֆրանսացիները ներդրում անեն հայկական շուգային եւ այն ադեն ավելի կարևորություն գուտանք հայաստանյան հարաբերություն։ Հայաստանեն փոխանակ փորձել դիլաբեդել սփյուռքը, որ անգարելի է, եւ ինչու կփորձեն դիլաբեդել, որովհետեւ Հայաստանի քաղաքական վերնախավները գիտեն, որ մենք իշխանություն չունին, մենք կարողություններ չունին, մանավանդ Ռուսաստանին այնտեղ եւ այլն։ Ուրեմն կփորձեն զորավոր լինել դգարներուն մոտ եւ դգար լինել զորավորներուն առջեւ։ Եվ սա իրականությունը։ Շատ հեշտ է փորձել դիլաբեդել սփյուռքահայությունը, բայց անգարելի է։ Ուրեմն ես կարաչարգեմ, որ Հայաստանեն ինք հասնախումբ կազմակերպվի, ստեղծվի։ Առաջինը Հայաստան Ամերիկա, երկրորդ Հայաստան Եվրոպա, երրորդ Հայաստան Միջին Արևելք, չորրորդ Հայաստան ՀԲՀ եւ 5-րդ Հայաստան մնացած աշխարհը։ Եթե այդ ինք հասնախումբերում, որ մաս գազմի 14 հոգի, 7 Հայաստանեն, 7 սպյուրկեն, Հայաստանեն 7 հոգին, ուրեմն 3 հոգի բիդության գոմե, 4 հոգի ասարագության գոմե, սպյուրկին 7 հոգին, ուրեմն 3 հոգի ավանդական գազմագերբություններուն գոմե և 4 հոգի ասարագության գոմե, Եվ մեկ տարի դանք ինք հասնախումբերուն, որ դերեկակիր մը պատրաստեն եւ առաջարկներ տնելով։ Եվ այն ադեն ժողով կկումարվի այդ 60-70 հոգիոց մարդիկներ, եւ այն ադեն կորոշենք, թե ինչ ձևով պետք է իրակորդվի այդ առաջարկները, բայց բիդությունը կարևոր է, որ կենտրոն լինի։ Ադիգամեք, եւ այն ադեն գիտնանք, թե ինչ է առաջնահերթությունները, եւ վարեն բիդիկա այդ առաջարները, վարենը սելոս ասարագութենեն, այսինքն ժողովուրդեն, եւ ոչ վերեն միշտ, այսինքն գամ բիդության գոմե, գամ ավանդական գազմագերբություններուն գոմե, որովհետեւ իրենց ժամանակաշրջանը վերջացած է, եւ որ եկեղեցիներ, գուսակցություններ սփյուռքում խոսում են սփյուռքահայության մասին, նախ ինչ իրավունքով, մեկ, երկրորդ ինչ քանակով, 2%, մնացած հայություն ինչ կնենք, չենք գիտեր,
Եվ մինչև որ չշտկվի այդ վիճակը սպյուրքինետ, մինչև որ չհաստատվի նոր գարկավիճակ, մենք պիտի գործընցնենք շատ մեծ կարողություններ. Ուրեմն իսկապես պետք է ոտքի ելենք և ընդհանուր շահի կաղապարի շուրջ հավաքվինք. Սա է ըստինձի. Տաղավարում այսօր հյուրընկալել ենք Team Communication-ի հիմնադիր, հաղորդակցման փորձագետ Ռաֆին Իզիբլյանին և Լավալ համայնքի քաղաքապետարանի իրավաբան Վրույր Մուղլյանին։ Բարի գալուստ, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Սփյուռքում շատ հաճախ ենք խոսում ինտեգրման մասին, սակայն միշտ քաղաքական և քաղաքացիական ինտեգրման կողմերը բաց են մնում։ Մեզ այսօր հետաքրքիր է քննարկել այն հարցերը, արդյոք ինչպիսի քաղաքական ներկայացվածության հնարավորություն ունեն սփյուռքները համայնքները սփյուռքյան դրսում և ինչ ուղիներով է դա իրագործվում։ Խնդրեմ, Ռաֆի։ Շատ հետաքրքիր է, որ մենք երկուսս Մոնտրեալ քաղաքից ենք, ընդեղ ենք ծնվել, ավելի շատ մեծացել, ես չեմ ծնվել, բայց ուրիշը ընդեղ է։ Ահա ճիշտ է։ Ու մենք մեծացել ենք այդպիսի միջավայրի մեջ, որ երկլեզու քաղաք լինելով մենք պետք էր դիրապետեինք երկու լեզուներին, որպեսզի կարողանայինք ավելի քաղաքի ակտիվ կյանքի մասնակից դառնայինք, այսինքն անգլերեն և ֆրանսերենը։ Երկուս էլ հաջողել ենք հայկական դպրոցներ, այդ պատճառով նաև սովորել ենք հայկական հայերեն լեզուն և դիրապետում ենք և կարողանում ենք շփվել նաև մեր համայնքի քույրերի, եղբայրների, այսպես ասած, իրար հետ։ Երկուսը եղել ենք շատ ակտիվ, ես մասնավորապես ակտիվ եմ եղել մշակութային ոլորտում, հա, պարախումբ, թատրոն, երգչախումբ, համալսարանի ուս խորհրդի նախագահ դարիներով և այլն, այսպես և սկաուտական շարժման շրջանակներում եմ շատ ակտիվ եղել և այնտեղ եմ ծանոթացել Վրույրին հետ, ինքը եղել է իմ քայլիկը, այսպես ասած, երբ որ փոքր էր շատ։ Եվ այնտեղ ես նկատել եմ, որ նույն այդ սկաուտական մթնոլորտի մեջ ինտեգրումը այդ շարժմանը սահմանափակ էր ավելի մեծ շարժման մեջ, այսինքն մենք մեր համայնքի մեջ մեր սկաուտությունը անում էինք, մենք մեր աշխատանքը կատարում էինք, հետևում էինք օրենքները, բայց միևնույն ժամանակ այդքան ակտիվորեն չէինք մասնակցում ավելի մեծ միջոցառումների, ընդունող երկրի միջոցառումների, այո, ավելի քաղաքին, համայնքին, երկրին, իսկ մեր սերունդի ավելի շատ փորձը փորձում էինք կտրել այդ սահմանները և փորձել մասնակցել գնալով մեծ փանագումների, ճամբորեների, չգիտեմ, այլ երկիր ճամփորդելու արշավների, ու այնտեղ մենք փախումներ էինք ունենում ավելի կարծրացած կազմակերպիչներին, համայնքի ղեկավարներին, որ ավելի շատ հայաբահպանման, ասենք, հովանու ներքո փորձում էին սահմանափակել մեր շփումները տեղացի ժողովրդի հետ կամ այլ երկրացիների հետ, թեկուզ արաբ, հույն, հայսիեն և Հայթիից եկած և այլնների հետ, և մենք այդ խնդիրը ունենում էինք, բայց հետաքրքիր էր, որ կային, որոնք կարողացել էին բոգվել համայնքի այդ կապերից, շղթաներից, և գտնել իրենց տեղը նաև ավելի լայն համայնքների, այսինքն միջավայրի մեջ, թեկուզ քաղաքացիական, հա, այսինքն ես, օրինակ, ես, կինս և շատ այլ ընկերներ մասնակցում էինք այդ ժամանակ global warming, հա, այսպես ասած, մեծ աշխարհի ինչ-որ խնդիրների հետ վերաբերյալ ցույցերի, միտինգների և այլն, հա, որպես երիտասարդ ուսանողներ շատ ակտիվ մասնակցում էինք, նաև մասնակցում էինք Պաղեստինի այդ ժամանակ հարցերին, հա, դուրս էինք գալիս պայքարելու այդ ժողովրդի իրավունքների շուրջ և այլն։ Որոնք էին, ինչ ուղիներով կարող են համայնքից, համայնքային մարդիկ դուրս գալ, համայնքային օրակարգերը մի կողմ թողնել կամ թեկուս մեկ տեղել, բայց նաև մասնակցել այդ երկրի օրակարգերին կամ այլ օրակարգերի։ Ինչ-որ ուղիներ կան ուղենշված, հատուկ գծված ուղիներ, որոնցով կարելի է դուրս գալ համայնքից, թե դա անհատական նախաձեռնությունների խնդիր է արդեն։ Ավելի անձնական է, որ, օրինակ, քաղաքական առումով ես
մի քանի դարի առաջ աշխատել եմ parlamentum, ասենք Կանադայի ազգային ժողովի մեջ, իբր իրավապահ կամ այդ հարցերով զբաղված, եւ ասենք հայ parlamenti անդամ չունենք, օրինակ ունեցել ենք, մի հատ ունեցել ենք, եւ այդ հիշում ենք, որ մի հատ ունեցել ենք մի 20 տարի առաջ, ավելի ասենք քաղաքների քաղաքապետարաններում մի քանի հատ, Լավալ ունենք մի հատ, Մոնտրեալ ունենք 1-2 հատ եւ այլն, բայց այդ ասենք երբ ընդրված են այդ անձերը, երկու մոտեցում կա, գամ համայնքը գսե, որ այսին չրչանի մեջ, օրինակ Մոնտրեալի այսին չրչանի մեջ հայ բնակիչներ շատ կան, պետք է հայ տեխնազում ունենան, եւ այդի համայնքը ամեն իր ագումբներով դրոցանով այլն գաշխատի, որ ասենք հայ մեկը ընդրվի, բայց այդի հազվադեպ երևի։ Ասենք ամենը բարձր բաշտոններուն չեն գաստիր այդ ձևով, չէ՞։ Եթե որովհետև կուսակցությունն է թիմում մեզ համայնքին ասելով, որ լավ կլինի, իսկ եթե ցանկությունը մեր կողմից լինի, որ ինչ որ քաղաքացիական կամ ավելի շատ քաղաքական ակտիվություն լինի, հենց տեխնազու դնենք առաջ ու իրեն աչակցենք, որ ինքը հասնի ամենաբարձր ռադիաններին, դրանք շատ քիչ են լինում։ Այսինքն ընդունող երկիրը ինքը որոշում է, թե մինչև որ մակարդակի կարող է հասնել քաղաքական պաշտոնը փոքրամասնությունների մեջ, եւ մենք սահմանափակվում ենք փաստորեն քաղաքական քաղաքապետերի եւ այլ պաշտոններով։ Ներգայիս այդ վիճակը, եւ ուրիշ իրականություն մգա, որ եթե ասենք ուզեինք հայ նախարարը, հայ արտգործ նախարարը, լայն ճուճը կամ հայ ինչ որ նախարարը Կանադայի կառավարության մեջ, այդ անձը իր գուսակցության մեջ պետք է իր ճամբան ստեղծի, կամ ասենք գուսակցությունների դուրս պետք է համալսարաններու մեջ կամ պրոֆեսոր դառնա կամ մասնակից դառնա եւ այլն եւ այլն, որ գուսակցությունը կայրեն առնի, ասելու որ այսինչ անձը գրնա նախարար լալ կամ գրնա լավ պատգամավոր լալ, համայնքը մասնավորապար չի պատրաստեր, չի քաչալերեր մասնավորապար, ավելի գուզենք օրինակ ասենք մեր ամենը փայլուն միտքերը լան ագումբի ադենաբեդ կամ ներս պահել, փոխանակ արդյոք միշտ վախմ ունենք, որ ցկեն երտան գործնենք այդ ձման վտանգի, բայց եթե երևի օրինակ ավելի արից ստեղծենք, որ երտան աշխատին կամ քաղաքապետարանի մեջ կամ պարլամենտի երտան աշխատին կամ գուսակցության մեջ, այդ հույսով որ իվերջո հայ է, իվերջո հայ է, ժամանակը կա, իսկապես մեկը գլա, որ բարձր դեղ կգրավե եւ դեղյակ է նյութերն եւ այլն, ուրեմն պետք է քիչ ավելի, բայց գուզեի լրացնել, գներեք, մի բան ասեմ հստակ, որ մենք խոսում ենք մեր փորձից, որը Կանադայի Մոնրեալ քաղաքի կամ ավելի Մոնրեալ լավ եւ ավելի երդասարտ համայնք է, օրինակ 40 տարվա, չէ, ավելի էլ կա, հա, ես կարածում եմ։ Այսօր համայնքի փորձառությունը եւ պատմությունը շատ կարեւոր են, բայց այս տեսանկյունից կարծում եմ համաձայնեք, որ նաև մյուս կողմը կա, երբ որ համայնքային ազգային շահերն են կարողանում բարձրացնել համայնքային խմբերը, տարբեր ազգային ճատագովության հարցերը, ինչպես են տեղի ունենում Սփյուռքում լոբինգի տեսանկյունից կամ ազգային շահերի, այո, հասնեին նրան, որ լոբինգն է ավելի շատ մեր աշխատանքը, բայց նայեք, նույն Լիբանանում օրինակ տարիներ, տասնյակ տարիներ ներկայացություն կա հենց ազգային իրանց գուսակցական եւ ավելի շատ քաղաքական ակտիվություն կա, ընդրությունների մասնակցում են եւ այն, այսինքն պատկերը լրիովին ուրիշ է այնտեղ, պայմանավորված համայնքային դրությամբ Լիբանանում, այո, այսինքն հասել են, համայնքը հասել է նրան, որ ինքը կարողանար ներկայություն ունենալ ամենաբարձր կառավարական աթորներին, հա, այսպես ասած, իրենք կարողացել էին։ Հիմա նույնը կարող ենք մենք ցեվաչափի մեջ դնենք ԱՄՆ-ի դարբեր նահանգներում, որտեղ Կալիֆոռնիայի մեջ շատ ավելի ներկայություն կա, ասենք քաղաքի մակարդակով, որ բավական մեծ քաղաքներ են ու ահագին բան կարող են իրենք անել որպես քաղաքի ներկայացուցիչներ, քաղաքապետարանում աշխատող։ Նույնը չենք կարող ասենք Նյու Յորքի, հա, որտեղ նաև նույնքան ուժեղ եւ բազմաթիվ հայեր կան, ավելի շատ հին համայնք է, բայց իրականում իրենք այդ հաջողության չեն հասել, ինչը որ Կալիֆոռնիայի հայերն են հասել։ Դրա համար ես ուզում եմ այդ տարանչատումը անենք, որ ինչի մասին ենք խոսում, ներգրավվածությունը քաղաքական կամ քաղաքացիական գործունը։ Ձեր հարցին վերադառնալով նախորդ, այո, անհադից է վերաբերվում։ Այսինքն, երբ որ մենք որպես քաղաքացի անդրադառնում ենք, որ աշխարհը տականում է ու դա
կապ չունի, որ ես հայ եմ, թե հնդիկ եմ, թե արաբ եմ, թե հույն եմ, ես պետք է պայքարեմ իմ բոլոր մյուս ազգագիրերի հետ, որ կարողանանք պայքարենք այս մեծ աշխարհիկ խնդրի դեմ։ Երբ որ հարցը դառնում է հայկական, իհարկե լոբիինգ ենք սկսում անենք, ունենք համայնքում լոբիական, լոբիինգ անող կազմակերպություններ, որոնք ուղիղ հայկական հարցերին շուրջ են լոբիինգ անում բարձր ինչ-որ պաշտոնյաների հետ։ Եվ ինչ նշմարեցինք, օրինակ Արցախյան պատերազմի ժամանակ, վերջին Արցախյան պատերազմի ժամանակ, շատ նորեն Կանադայի մասին խոսքս, շատ դժվար է հետաքրքրել կանադացիներուն, եթե չբացատրես ինչու Կանադայի համար հետաքրքրական է այս հարցը։ Եվ կարծեմ մեր սխալը քիչ այն էր, որ մենք գիտենք, որ մեր թադը ճիշտ է եւ այլն, եւ այդպես կմոդենայինք, որ միշտ հայկական հող եղած է եւ այլն, եւ այլն, եւ այլն, մարդ կսեր լավ, բայց ցևում գոբիտ ասած ինձ ինչ։ Ուրեմն պետք էր, կարծեմ, թաս սորվեցանք վերջին պատերազմի ընթացքին, օրինակ Կանադայն է, թե օրինակ մտամ, սորվեցանք, լուրերեն ելավ, որ բայրակտար դրոների մեջի կամերան Կանադայի արդատրանք էր, Կանադայի արդատրանք էր, որ բեջեր արդած, իրավունք չունեին արդազել Թուրքիո, բայց Թուրքիան խոստացած էր, որ օրինակ պատերազմի ժամանակ պիտի չի կործածվի ասի։ Եվ մեջտեղ էլա, որ անշուշտ Թուրքիան արավ այդ կամերաները բայրակտարներում մեջ արավ, բայրակտարները անցան Ադրբեջան։ Եթե մենք մոդենայինք, ուրեմն կառավարության մոդենայինք, արտգործ նախարարության եւ այլն, ասենք, որ նայեցեք, բայրակտարները մարդ կմերցնեն, չէր հետաքրքրել իրենց, բայց երբսինք, որ այս բայրակտարները գդորմ ունեին, որ դու ձեր օրենքին թեմ արդազեցիք Թուրքիա, հոն է, որ արդեն ասենք ընդդիմությունը ավելի հետաքրքրվեցավ, հարցեր եղան պարլամենտի մեջ, կառավարությունը այդ էքսպորտները արդազան գեցուց արդեն, միշտ պետք է ասենք կանադական դեսանգյունը գտնենք, եւ ազգային շահերի եւ տեղի հասարակության շահերի համընկնման կետերում։ Եվ ասենք մեր value added կսեն անկերնով ադեցելում որը արժևորել այդ հարցը հենց այնտեղի քաղաքացի քաղաքացուն, որ ինքը հայ չի, բայց պետք է անանգ ստանա, որ ինչ է կատարվում Հայաստանում, ինչու համար ինքը պետք է անանգ ստանա, որտեղ նույն խնդիրը այսօր Սիրիայում կա, չգիտեմ, աֆրիկյան բազմաթիվ երկրներում կա, արաբական բազմաթիվ երկրներում մարդիկ մեռնում են, պատերազմներ կան, ինչի պետք է որ ես անանգ ստանամ այդ մեկ խնդրի շուրջ ավելի քան մյուսը, որովհետև հարցը բերում կպնում է իմ արժեքներին, այսօրվա դրությամբ այդ կամերաների մասին է խոսքը։ Ես մի քիչ ուզում եմ ուրիշ ձևով ձևաչափը դնեմ։ Այսինքն ես հիշում եմ այդ, որ ասում ենք, չէ՞, խոսում ենք ավելի շատ ինչպես կարելի է մտածել։ Կանադայում, որ մեծանանք, մենք մեծանում ենք շատ տարբեր մշակութային խմբերի մեջ, այսինքն մեր դպրոցում շատ-շատ էին, երևի մի 10-նյակ կամ 20-ից ավել երկրներից ներկայացուցիչներ կային, եւ իրար հասկանալու համար մենք կարողանում էինք մասնակցել իրանց կազմած միջոցառումներին, որոնցից մեկը օրինակ այդ հունական կերմեսներն էր, ֆեստիվալներն էր, այնտեղ լսում էինք իրանց երաժշտությունը, փորձում էինք իրանց սնունդը, շփվում էինք իրենց հետ, իրենց պաստառներն էինք նայում, առաջնահերթությունները հասկանում էինք այդ համայնքին, իսկ երբ որ մենք էինք կազմակերպում, իմ սերնդի ժողովուրդը օրինակ էր բերում, որ նայեք ուրիշները ինչպես են անում, եկեք մենք էլ բացենք դռները, ու իրենք գան, տեսնեն, որ մենք որպես համայնք գոյություն ունենք եւ մեծ ներդրում ունենք այս հասարակության մեջ, իսկ մեր կազմակերպիչները նորից, այսպես ասած, կարձրացած պահպանողական մոտեցումը այն էր, որ ոչ, դա մեր միջոցառումն է, մենք փակել ենք դռները, մեզ համար է դա հանգիստ կոդի է, իսկ դա ամեն ինչը, գիտեք, իմ երևի փորձս դրա մեջ է, որ բրենդինգ, հա, բրենդինգը ինչպես է արվում, այսինքն այդ նույն համայնքը պիտի ունենա իր բրենդը, ինչ ունի ասելու այդ հասարակության մեջ։ Այսօր ասենք Հայաստանում նոր բրենդի, հա, զբոսաշրջության բրենդ ենք ստեղծել, այն նրանով ուզում ենք ասենք հիմա լավ է, վատ է, դա ուրիշ հարց, նրանով ուզում ենք աշխարհին պատմենք, թե Հայաստանը
զբոսաշրջիկներին, ինչ է դալու, վերջերս Dim Communications-ը նույնիսկ մենք մեր բրենդը վերաթարմացրեցինք, ասելով որ մենք այդ 16 տարվա առաջվա կազմակերպությունը չենք, հիմա տալիս ենք ավելի նոր, ավելի արդյական ծառայություններ։ Նույնը բոլոր համայնքներին կոչ եմ անում, որ իրենք մի հատ թափտան, հասկանան, որ ինչ ունին ասելու իրենց հասարակությանը, ու այդ ցեվագերպումը տան, այդ բրենդը ստեղծեն, որ կարողանան այնտեղի, չգիտեմ, Աֆրիկայից եկողը, արաբական երկրից եկողը կամ Էստոնիայից եկողը, բոլորը կարդալիս հասկանան հայը ինչ է դալիս ինձ, եւ երբ որ մենք այստեղից ձայն բարձրացնենք, օգնեք մեզ կամ եկեք համեցեք այստեղ, իրենք ասեն, հա, ես վերջերս տեսել եմ իմ հասարակության մեջ, միջոցառման եմ մասնակցել ու ես գիտեմ խնդիրները, որոնք են, ես կաչակցեմ։ Եվ շատ կարճ անդրադարձ, թե Հայաստանի օրակարգերը եւ Սփյուռքի օրակարգերը որքանով են իրար վրա ազդում եւ հատկապես Հայաստանից գնացող օրակարգերը որքանով են փոխում իրադրությանը, շատ կարճ, խնդրեմ պարոն Մուղլյան։ Բարդ հարց է, մանավանդ շատ կարճ ասելու, եթե ճիշտ ասկացա, օրինակ ժամանակներ կան, որ ասենք Սպյուռքի օրակարգը, Հայաստանի օրակարգը գրնա Խաչասևումը լա եւ իսկապես interests merge, գսեր անգրանում գներեք նորեն, այսինքն նույն շահերով գրնանք առաջ երթալ, իմա Հայաստան ինչ որը, որ իմա ասենք ժողովրդավարության զարգացման կորձով կառավարությունը սպահված է, կամ կառավարության ավելի երևի ժողովուրդը սպահված է, գուզեն տեսնելադի, մեր կորձը Սփյուռքի մեջ կոգնե, որովհետև ադի լեզու մնե, որ նա Կանադայի մեջ շատ դարածված է, լեզու մնե, որ Կանադայի կառավարության մեջ շատ դարածված է, Կանադայի կառավարությունը միշտ կուզե քաչալերել։ Մեզի համար ադի շատ օգտակար երավ այդ ասջան, որ գրցանք օգտակար լալ, ասել, որ ավասիկ Հայաստանը, որ գործե զորավոր ժողովրդավար երգիր մոյնալ, ընդեմ Ալիևի դիկտատուրային և այլն։ Մեր կորձը թյուրացուց ածցեվով, որ դեմ գրնայինք իրենց լեզվով խոսիլ, և պաստ այդ է, որ հետո Ստեֆան Դիոնը, որ տեսպաններ եկավ Կանադա, իր ռիպորտը պատրաստեց, և ադոր արդյունքները մեկ ադ է, որ օրինակ Կանադան Հայաստանի մեջ տեսպանադում միտի պանը, և ոչ օրինակ Ադրբեջանի մեջ, չնայած որ… Եվ ոչ Վրաստանի մեջ, այստեղ շատ Վրաստանի մեջ, այդի մեծ շահման է արդեն, այո, որովհետև երբ դեմ ասենք ժողովրդավարության մասին խոսեին Կանադայի մեջ, Վրաստանը առաջադարն էր, Հայաստանը հայտնի չէր շատ, և Ադրբեջանը գար, որ իրնեմ, բայց եթե… Իհարկե լոբիինգի հաշվին նաև դա արվեց, որտև քաղաքացիները, Կանադա հայ քաղաքացին, իր կառավարությունից պահանջում էր, բայց միևնույն ժամանակ ապացուցելով, որ Հայաստանը քայլ առաջ է անում իր ժողովրդավարության աշխատանքները կատարելով, հիմա մյուս թեման, որ այսօր Հայաստանը ակտիվորեն, կասեմ, կամ ավելի ակտիվորեն, քան առաջ, սահմանների բացման խոսք է առաջ տանում Թուրքիո հետ, չնայած մենք չենք փակել սահմանը, Թուրքիան է փակել, և այսօր ինքը սահմանները բացելու առաջարկներ է արվում, այստեղ Սփյուռքի մեջ շատ աշխատանք կա անելու, բացատրելու, ինչու դա կարևոր է Հայաստանի կամ Հայաստանի կառավարության կամ Հայաստանի ժողովրդի համար, ելնելով, որ մենք փախուստ չունենք, որ մեր կողքին է Թուրքիան, այդ չենք կարող դեղափոխենք, մենք պետք է հասկանանք աշխարհակրական մեր թիրքը շատ խրթին է, շատ բարդ է, և ի վերջո մենք մեր բարելավման համար լուծումներ պետք է գտնենք։ Իհարկե պայմաններ պետք է, որ նաև մենք թելադրենք, ինչքան հնարավոր է, ինչքան կարող ենք թելադրենք, վերջապես շատ մեծ, հզոր ու կարելի ասել չար ուժերի դեմ ենք նաև պայքարում, և որպեսզի կարողանանք չկորենք, չկործվենք, չկործնենք, մենք պետք է, որ գտնենք ինչ-որ լեզու, որ կարողանանք մեր ինքնությունը, մեր ուժերը պահենք։ Սփյուռքյան, նայեմ անշուշտ ինձի, որովհետև ասենք դարիներ էի վեր միշտ
Găsesc vor turcian, vă dancă, vor e turcian, e tăjvare mezi amara de hascanală, așa că hascanan pe tăjvare hascanală, pe hascați o ciun mă garzăm, menc pe tăjvare, vor voroșumi verceau mere ce spurkină ce, hai asta nici o urtă, bidi voroșe sa manerin ceva, menc inci cărnan cănel, ocnel inci ap vor gărnan, e Orinag այս արմով ինչպես կրնանք օգնել, կրնանք, եթե օրինակ Հայաստանի կառավարությունը որոշած է, որ Թուրքիայի հետ սահմանը պիտի բացվի, ժողովուրդը համաձայն արդորեն, մենք կրնանք կսել, օրինակ մեր կառավարության քանդային, որ գիտեք Թուրքիով լալը, գիտեք ինչ է, գիտեք որ օրինակ Հայաստանը ռիսկ մգարնե, ուշադրություն արեք, եւ Թուրքիան որ ՆԱՏՕ-ի ծեր բարեկամն է եւ այլն, գրծածու չափ փորձեք ջնշել, որ այս սահման բանալը վտանգ չի դառնա Հայաստանին։ Ուրեմն ադեմեր դժվար է, որ գիտենք սպյուրքի մեջ մարդ սպյուրքի մեջ չադեր կամ որ գսեն մեջ չէ սահմանը բացվի, երևի Հայաստանի մեջ էլ չադեր կամ որ գսեն մեջ չէ սահմանը բացվի, բայց ինչպես է, մենք կտեսնենք վիճակը ինչպես որ է եւ ադոր մեջ ինչպես կրնանք Հայաստանի շահը կամ հայրուն շահը առաջ տանիլ, այդ արմով կաշխատինք անձնական ցայնոս խոսիմ ոչ ընդեմ կառավարության կամ երկրին որոշածին։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, հաստատելով նաև, որ Սփյուռքի տարբեր համայնքները բազմազան է նաև քաղաքական եւ քաղաքացիական ինտեգրումը, այսքանով սահմանափակենք մեր զրույցը։ Նույն համայնքի մեջ բազմազան են, բացի լինելով ռուսահայ, կանադահայ, ամերիկահայ։ Եվ անընդհատ քննարկելու թեմաներ կան, շատ շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Մերսի ձեզ։